մեր հայկերպ արվեստի պատմության մեջ չկա մեկ ուրիշ արվեստագետ, որ ստեղծած լինի գեղանկարչության, գրաֆիկայի, մոնումենտալ քանդակի կամ սովորական փոքր պլաստիկայի քանդակի ասպարեզում եւ այդ բոլոր ոլորտներում ուղղակի գլուխգործոց աշխատանքներ։ Ասենք շատ դժվար է էմբլեմ ստեղծել խորհրդանիշ։ Մենք ունենք հանդինս այդ Սասունցի Դավթի մեր ազգի, մեր քաղաքի խորհրդանիշը։ Եվ բացի այդ բոլորից նաեւ նոր խոսք ասել արվեստում, իսկ նոր խոսքը սա տարածական նկարչությունն է, որ այսօր 3D արդեն ամբողջ աշխարհը ողողել է, դեռ բայց ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել, որ 27 թվականին, 28 թվականին արդեն Քոչարը մտածում էր այդ ձևով։ Այ մենք այսօր ձեր ուշադրության ենք ներկայացնում, այսպես պայմանական ասում ենք, առաջին մեղքը, первое грехопадение։ Այս աշխատանքը պետք է գնար Art Monaco, եւ երբ որ մտեցանք, տեսանք այստեղ մոտենում ես, տեսնում ես, որ պատմություն է պատկերված, հարկավոր է ուղղակի գլխի ընկնել, հասկանալ, թե ինչ պատմություն է, եւ մեկնաբանվեց այս սցենարը, սցենարով, սցենարի հիման վրա ֆիլմ պատրաստեցինք եւ թարգմանեցինք անգլերեն եւ ուղարկեցինք Art Monaco, որպեսզի այս նկարի հետ միաժամանակ ներկայացվի։ Սա շատ բարդ մեր անծանոթ հանդիսատեսին, արվեստասերին անծանոթ ստեղծագործություն է եւ պահանջում է որոշակի բացատրություն։ Շատ կուզեինք, որ այս գործը ձեր կբերվեր եւ այլևս չգնար ուրիշ երկիր, ուրիշ մեկ անհատական հավաքածուի մեջ։